revizesile arctic ne rozumem es butterlip balm coconut vazelini masin khosel balm da vazelinna ինքը բավականին շատ է ու ես չգիտեմ սա ինչքան կօգտագործեմ գրամը կարծեմ 10 մի վայրկյան հա գտա 9.2 գրամ Beauty Threads. Իրանից գալիս է հենց կոկոսի հոտ, ոնց որ Ռաֆայելո ուտեք։ Այդ հենց հոտ է գալիս, հենց համ է գալիս։ Հա, իրենց լավն է, ոնց որ հիմա Ռաֆայելո լինի ինքը։ Բավականին յուղոտ է, շրթունքները բավականին լավ, ոնց ասեմ, սնոցում է, Դու մի խոսքով ինչ կարող եմ ասեմ, փափկացնում է լավ վազելինը, եթե AOA ֆիրմայից պրոդուկտներ ձեռք բերեք, այս վազելինն է ձեռք բերեք, հաստատ չեք փոշմանի, հոտը, ովքեր կոկոս սիրում են, գժական հոտ ունի, ինքը շատ-շատ յուղային է, շատ յուղային է, ու լավ խոնավացնում է, Իրան պարտադիր չի մենակ շրթունքներին օգտագործել, կարող եք կուտի կուլայի հատվածում, մի խոսքով, որ մասը ուզենաք օգտագործեք, ես անգամ իրան կոպի վրա եմ թեթև տարածում, որպեսի խոնավացնի, սնուցի, ինձ որ շատ ադուր եկե, երևի թե իրան վերջացնելուց հետո, չգիտեմ, նույն հոտը կգնեմ թե չէ, բայց այս բութր լիպ բալմը ուներ կոնկրետ այս սերիան ուներ տարբեր հոտեր, ուներ վանիլինի, վարդի, մեղրի, ու արդեն չեմ հիշում ինչերի, բայց երևի թե սրանից հետո, նույնսան շատ երկար կգնա, կվերցնեմ վանիլինը, գինը 1 դոլար է լի, բայց դե քաշը, եվ 1 դոլար է քաշը կլինի, դիզայնը օքեյ է, ինքը լավ պրոդուկտ է, այստեղ միակ մինուսը այն է, որ Հայաստան մինչև գալիս է հագին ուծումներ է սանում, կիլոյի փոխմուծում եւ այլն եւ այլն, բայց ինքը պրոդուկտները շատ լավն է, եւ էս էլ փաստորեն AOA Shop Misa ֆիրմամ տարբեր ֆիրմայի պրոդուկտներ է, հենց կոմպլեքս եկած է, Կոնկրետ սա դրված է Made in Taiwan, բայց ոնց որ թե Designed in California, USA. Սա, եթե ստեղ դրված է Beauty Threads, սա կոնկրետ այդ ֆիրմային է դասվում, սա է Diffel կամ, սա էլ հենց այդ ֆիրմայինա դասում ու Coconut Luxury Hand Cream, այս կրեմը ես օգտագործել եմ, ասեմ, որ ասոբը տենց էֆեկտ չեմ զգացել, ինքը մեջը շատ քիչ է, տենց որ ասես էժան է, էժան չի, քաշն էլ է հագի փող ես մուծում, ընդամենը 40 գրամ է, հոտը, հա, կոկոսի էլի հոտը, ես ես հոտը, սիրում եմ, բայց այն որ ասեմ ինձ այնքան դուր եկա, որ ես Իրանից նորից կպատվիրեմ, սուտ կլինի, ես Իրանից նորից չեմ պատվիրել, որովհետև անիմաստ քաշ եմ ուզելու, ու իմ ունեցած ձեռքի կրեմներից Oriflame-ը ու Faberlic-ի մարմնի մալաշկոն ձեռքի կրեմ էի անում, դրանց վերաբերյալ էլ վիդեո ունեմ, մենակ դրանք հալավ է եղել, մաշկը սարկում էր բարխաճիստի, իսկ սա ինքը ոնց որ ավելի յուղային է, ավելի վազելինի էֆեկտ ունի այս ձեռքի կրեմը, ինքը շատ պինդ է ու շատ յուղային կրեմ է, բայց ինձ դուր է գալիս ավելի ոչ թե յուղային, բայց ասեմ նաև շուտ ներծծվում է, հետո յուղոտ էֆեկտը դեռ շատ չեք զգում, ինքը ոնց որ ավելի վազելինային էֆեկտ ունի, ասեմ որ այս կրեմը լավ կրեմ է, բայց ես ավելի սիրում եմ, որ մաշկը վրա մի անգամից ներծծվում է ու մաշկը հարթացնում է, սա այդ հարթացնելու էֆեկտը չունի, սա ավելի շատ յուղոտ կրեմ է, բայց նաև կան յուղոտ կրեմներ, որ ոչ մի ձև չի ներծծվում, սա ներծծվում է, սա լավ կրեմ է, հոտն էլ
Գժական, սա երբ որ օգտագործում եմ, օծանելիք չեմ օգտագործում, որովհետև արդեն սկսում է այս կոկոսի անուշ հոտը գալ։ Վերջ, աղջիկներ ջան, հուսով եմ օգտակար վիդեո էր, ես արդեն գնամ քնելու, որովհետև արդեն շուտով կլուսանա ու ես մի քանի ժամից պիտի գնամ սալոն։ Խառնուցիս տամ այս AOI ֆիրմայից ինչեր ունեմ այստեղ։ Նու այս բուրժուան սրա այդ կապչունի վիդեոյի նկարահանում, այս տոնայինը լավ տոնայինը, բայց պատմում է իրան ոնց պիտի օգտագործեք, որ լավ լինի։ Այս AOI ֆիրմայի պրայմերը բավականին լավ պրայմեր էր, ինձ բավականին դուր եկավ, ասեմ ձեզ։ Հաջորդը AOA ֆիրմայի ես տոնայինը, էլի լավ տոնայինը, բայց բավականին բաց գույն եմ ընտրել, ինքը սենց խապուցիկ է, բայց երբ որ դեմքին տարածում են, շատ ինքը բաց է, ու երևի թե կպատվեմ նաև մուքը, շատ մուք գույն կպատվիրեմ, ու խառնուրդ կանեմ, բայց ինքը ես ապակին, ինքը մեջ այդքան չկա, ինչքան ապակին է անիմաստ ծանր, սա մոտ, չգիտեմ, երևի 1000 դրամ կիլոյի փող կտանք։ Ну փաթեթավորումներն էլ տենց լավ ցելաֆոններով անում են, դա համար կիլոն մոտ մի 6000 գալիս է։ Այս վազելինը լավ վազելին էր, հոտը լավն է, տեքստուրան լավն է, լավ խոնավացնում է, ինձ դուր է եկել շատ։ Եվ սա հոտը շատ լավն է ու ինքն էլ ավելի յուղային ձեռքերի կրեմա, սա ձեռքի կրեմա, իրա յուղային տեքստուրայով հանդարտ ինքը շուտ ներծծվում է մաշկին, բայց սա այն ձեռքի կրեմներից չի, որ մաշկը միանգամից գլատկի ազդում է, բարխած չի ազդում, սա ավելի վազելինա յուղային ձեռքի կրեմա։ Թերևս ես քանը ուրիշ ասելիք չունեմ, եթե հարցեր ունեք գրեք, սիրով կպատասխանեմ, եթե ուշ պատասխանեմ կներեք, որովհետև շատ սպառված եմ լինում։